Պասերով Վիվարոյում արդեն պասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան, նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Տասնամյակների փորձ և հաստատուն որակ, նրբաճաշակ համ և անկրկնելի բուրմունք, գետապ վերնաշեն և արենի։ Լավագույն ավանդույթները շարունակվում են։ Վեդի վայն։ Մերոնք կետ եմ կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Երկու երևույթից պիտի խոսենք, այսինքն Հայաստանը փրկող մարդկանցից կամ արարածներից, ինչպես կուզեք ձևակերպեք, առաջինը Ալամ աշխարհի հայերի նախագահ Մոսկվայաբնակ Մալիշկայի Արա Աբրահամյանն է, ով որոշել է, որ 6-րդ սերնդի Հայաստան պիտի կառուցի եւ կառուցելը սկսել է բոլշևիկաբար։ Հինը քանդենք, նորը ստեղծենք։ Բայց այդ հին ասելով Արա Աբրահամյանը ամենևին ի նկատի չունի քոչարյանասերժական արատավոր հինը։ Վերջինս ի նկատի ունի այդ քոչարյանասերժական արատավոր հնի արդյունքում իրենց բախտից զարմացած նիկոլական իշխանությունների, մեծամիտ իշխանությունների քանդելը, որպեսզի ինքը 6-րդ սերնդի ուրեմն Հայաստան կառուցի։ Ավելի Քոչարյան Ռոբերտ ու Սերժ Սարգսյանն էլ իրենց հերթին հղում անելով Մոսկվաների վրա ուզում են այս վերջի ժամանակները ապացուցեն, որ իրենք միայն իրենք են ընդունակ եւ ընդունակ են եւ ընդունակ էին պահելու եւ ուրեմն շենացնելու հայոց երկիրը։ Վերջերս Քոչարյանը մի քանի, այսպես ասած, զարմանացունց ելույթներ ունեցավ, առաջիկա ժամերին ականատես կլինենք Սերժ Սարգսյանի հրաշափառ հայտնությանը, ինչպես ասում են, քանզի ես բոլորը սրբերի պսակով են հանդես գալիս։ Հիմա գանք, թե ինչու հիշեցի Ալամ աշխարհի հայերի նախագահ Արա Աբրահամյանին Մալիշկային։ Ուրեմն վերջերս հայ համայնքներից մեկում Կրասնոդարում հայտարարություն տարածվեց, որ իրենք այնպես չի, որ վստահում են եւ իրականում Արա Աբրահամյանը իրենց նախագահն է կամ իր ասելով է ամեն ինչ լինում։ Արա Աբրահամյանին դա դուր չեկավ, մի բոցաշունչ հոդված գրեցին, որտեղ ասացին, որ այդ Զարե Սինանյանը, չգիտեմ, ինչ է անում, ով է նրան լսում, ինչ ունի եւ այլն եւ այլն։ Խնդիրը բնականաբար Զարե Սինանյանը չի, բայց Արա Աբրահամյանի տեսակի ուրեմն մոտեցումն է։ Զարե Սինանյանի փոխարեն, ասենք, ես չեմ ճանաչում, բայց իր մասին հակասական, այսպես հայտարարություններ արեցին, էլ չգիտեմ, սրա նրա կողմնակից է տարբեր գույների եւ այլն, ես չգիտեմ, ճիշտ է թե չէ, բայց ըստ իս Սփյուռքի պատասխանատուն Հրանուշ Հակոբյանը, ընկեր Հրանուշը մեզ նվեր, պիտի չլիներ, բայց Սերժ Սարգսյանը բերեց Հրանուշ Հակոբյանին։ Հիմա էլ Նիկոլ Փաշինյանը Զարե Սինանյանին։ Ես կարծում եմ, որ այդտեղ պիտի լինի այնպիսի մեկը, ում Սփյուռքը ճանաչում է, ով հարգանք եւ ով աշխատել գիտի։ Հիմա Զարե Սինանյանը կկարողանա դա անել, թե չէ, Աստված գիտի։ Բայց ինչու են սլակներն ուղում Արա Աբրահամյանները իբր Նիկոլին խփելով Զարե Սինանյանի միջոցով։ Նիկոլը ինքը խփված է իր պահվածքով, իր այս վերջի պարտությամբ եւ այլն, բայց խնդիրը Նիկոլը չի։ Հիմա տեսեք, այնինչ արվել է Ռուսաստաններում, Արա Աբրահամյանը վերագրում է իրեն։ Սկսենք հերթով։ Ադրբեջանցի բլոգերը մի տղայի նկար դրեց, հետո գտավ, որ դա հայ տղա է, որ ադրբեջանա-չեչենական, այսպես ասած, ընդհարումը հայտնի որ եղավ, այս տղայի վրա ցեխ էին շպրտում, Արա Աբրահամյանը ասում է, որ ինքը փրկեց իրավիճակը։ Հաջորդը Արա Աբրահամյանը մի խոսքով ծիրանից սկսած, այսպես ասած, Զարե Սինանյանի աչքն է կողում, թե դուք ուր էիք, որ մենք ծիրանի հարց էինք լուծում։ Ես ուզում եմ այս հարցում հստակություն մտցնել։ Ցավոք սրտի ես ամիսներ առաջ միջև համավարակը կապվել էի Մոսկվայի հայ համայնքի ղեկավար Նորայր Թևանյանի հետ եւ պայմանավորվածություն կար, որ կգնամ Մոսկվա անպայման հարցազրույց կունենանք, բայց համավարակը խախտեց ամեն ինչ, ես Մոսկվա չհասա, Նորայր Թևանյանի հետ հարցազրույց չեմ արել։ Բայց տեղեկատվությունը այնպեսին է, որ վարկյանների ընթացքում է հասնում։ Ուրեմն Արա Աբրահամյանը ոչինչ չի արել ծիրանի գործով։ Բացարձակապես ոչինչ։ Անգամ երբ վերջինիս այն հայտնի հեղափոխականը
հայհոյում էր, ասում էր ուր ես, այ արա հլա վեր կացարի, մեկը կար կհիշեք, Շամշադինցի մի տղա էր, որ իբր փրկում էր հայերին, արդյունքում ինչ պարզվեց։ Այդ Շամշադինցի տղան Արա Աբրահամյանից շատ չէր տարբերվում։ Երկու տղայի ադրբեջանցիք գրակեցին, գնդակահարեցին, մեր տղաներին հասցրին հիվանդանոց, հասցնողը այդ հեղափոխություն անող տղան էր եւ ուրեմն որպեսզի գործը կոծկեն, բժիշկը փամփուշտը երկու եղբոր մեկի փորում, մյուսի ոտքում ուղղակի կարել էին փակել, որ այս տղերքը, չգիտեմ, գնան ու մեռնեն։ Այս տղերքին նորից ուրեմն Մոսկվայի հայ համայնքը երբ իմացավ, տեսավ ինչ վիճակ է, Նորայր Թևանյանի գլխավորությամբ տարան նոր վիրահատություն արեցին, գումարները վճարեցին, ստույգ մահվանից փրկեցին։ Նույնը վերաբերում է ուրեմն ադրբեջանցի բլոգերի ներկայացրած այն հայ տղայի նկարին, որ բոլորը պատիծակն էին մտել, որը մեկը տեր չէր դառնում, եւ էլի Մոսկվայի հայ համայնքը իր ղեկավարով կարողացավ այդ թյուրիմացությունը շտկել եւ այդ ադրբեջանցի բլոգերը կարծեմ էլ Մոսկվայում չի անգամ այնտեղից, այսպես ասած, դեպորտ արեցին մի 100 տարով, որ էլ չերևա այդ միջ ազգային հարաբերությունները պղծելու նպատակով այնտեղ հայտնված ադրբեջանցի բլոգերի մասին է խոսքը մի քիչ բրթոտ դեմքով այսպես ասած եւ ուրեմն հաջորդը ծիրանը որ այսօր Արա Աբրահամյանն ասում է 22 բեռնատար հա շալանգ բառն ասեմ տասնյակ 20 տոննանոց մեքենաներ ծիրանով բարձած մնացել էին հրեա ադրբեջանական համատեղ այդ շուկայում պարզապես փակել էին շուկայի դռները մեր վարորդներին ասել էին հանկարծ մեքենայից չիջնեք մեքենան խոտ չտակ հագից նստեք տեղներդ վերջ այստեղից այս մեքենաները չեն շարժվելու 22 բեռնատար եւ Արա Աբրահամյանը նորից ոչինչ չկարողացավ անել էլի Նորայր Թևանյանը ուրեմն այս մասին երբ ես հեռախոսով զրուցեցի ականատեսների հետ հաշված ժամերի ընթացքում գնացին, ասացին հենց հիմա այս մեքենաները պիտի դուրս գան։ Թե չէ, եթե այս լեզվով պիտի խոսենք, հենց հիմա մենք խոսում ենք այս լեզվով։ Ահա ամբողջ պատմությունը, բայց այս սաղ Արա Աբրահամյանը վերցնում է իր վրա։ Նպատակն ինչ է։ Որ ես տեսեք, ես ինչ կինոյի տղա եմ։ Այսինքն այն մարդը, ով պիտի խոսեր այդ մասին, ասենք Նորայր Թևանյանը երբեք չի խոսում։ Ես չեմ կարողանում գոնե մի հարցազրույց վերցնել, որ պատմի այս ամբողջ իրողությունը մեկ անգամ վերջացնենք, թե ինչ է կատարվել Մոսկվայում եւ ով ինչպես է իրեն պահել, հատկապես երբ խոսքը գնում է հայերի ալամաշխարհի հայերի միության նախագահին, այս նախագահ կոչվածը Արա Աբրահամյանը օրնիբուն ինչ որ լուտանքներ է թափում Հայաստանի իշխանության հասցեին, հայտարելով, որ ինքն է այնտեղ ամեն ինչ կազմակերպում, ինքը միակ հայն է, ինքը միակն է, դուք ոչ մի բանում միակը չեք, ու չեք էլ կարող լինել, դուք ընդամենը կարող եք լրագրողներին շնորհակալություն խնդրել, ինչպես ինքներդ եք ասում, որ դուք շնորհակալություն եք խնդրում, ձեր որակը ընդամենն այսքան է, մնացեք ձեր տեղով, հիմա Զարե Սինանյանը որակ ունի, չունի, ինչքան ունի, ինչպես է կարողանում այդ սփյուռքի հարցերը կարգավորել, դա բնականաբար ժամանակը ցույց կտա եւ Հայաստանի իշխանությունները իրենց գործը կանեն։ Չեն անի իշխանության ժամանակն էլ մի օր կավարտվի։ Մենք կունենանք ճշմարիտ ներկայացուցիչ, բայց ինչպես ասում են, ձեզ ինչ։ Մեր հարևանությամբ ապրում էին մարդիկ հին թաղերի, այսպես Երևանյան թաղերի կրվի մասին եմ ուզում ձեզ պատմեմ, մի բարոյական որակից մի քիչ զուրկ, հա, կամ մի քիչ շատ զուրկ մի կին, ով այդպիսի համբավ ուներ, եւ մի քյոսա, այսինքն ով բոլորին հայտնի էր, որ երեխա չի կարող ունենալ, ինքը տղամարդ չի եւ այլն, այս երկուսը կռիվ են անում։ Հիմա այս քյոսան այդ կնոջը հայհոյում է, ասում է դու անբարոյական ես, ամբողջ մանումենտը քեզ տեսել է, ճանաչում է, դու հայտնի կնիկ ես, այս կինը նայում էր սուսուփուս այս քյոսային ու ասում, բայց քեզ ինչ, չէ որ դու տղամարդ ես։ Հիմա Արա Աբրահամյան, դու քեզ ինչ։ Թե Հայաստանում Զարեհին դրին, թե մյուսին, միևնույնն է, դուք ձեր պաշտոնը չեք կարողանում իրականացնեք ու կատարեք։ Դուք չունեք այն հարգանքը եւ չեք էլ կարող ունենալ։ Միշտ չի, որ մեծ փողը մեծ գործ է նշանակում։ Պարզապես, այդպես է եղել, Քաջնազար, մենք էլ այստեղ Քաջնազարներ ունենք, տեսակ իշխանության գլխին են, ղեկին են։ Այդ ոչինչ չի փոխում մարդկային որակից, այնպես որ հանգիստ նստեք ձեր տեղը եւ հերիք է հղում անեք
Այսպես ասած Կրեմլին, Մոսկվային զզվացրի։ Գնացեք ձեր համար ձեր սելը քշեք, ինչպես ասել ենք, այդ էր մնացել։ Ամենք իր տեղն ունեն։ Այո, մենք Կրեմլի տեղն էլ գիտենք մյուսին էլ։ Բայց ով տեղից վեր է կենում, ասում է դե Կրեմլից են ասել, հեսա կտենակ, մենք գալիս ենք Հայաստանը փրկենք։ Այ մարդ գնացեք ձեզ փրկեք, ձեր տեսակը փրկեք, ինքնա ոչնչացեք։ Բավական է այս խեղճ ու կրակ պահվածքը կապիտան Թենքեշի ձիու տեսքով բերեք մեր վզին փաթաթեք։ Դուք չկաք այդքան։ Սա մեկ։ Հաջորդ կապիտան Թենքեշի, այսպես ասած ձիու տեսակով Հայաստանում ձայն հանողները դա Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են։ Դե Ռոբերտ Քոչարյանը վերջերս խոսեց, էլի ինչեր ասեց չասած, ես ելնեի, չգիտեմ, Ալիևնով էր հարցակվեր եւ այլն, ու մի բառ չասած, որ այն որ հարսից կղզի էի տալիս են, որ տղաս $1000 շամպայն էր խմում, հա հալալ լինի, խմեք, կերեք, բայց ում հաշվին էիք խմում, այս 5000 զոհերի։ Էդ էլ դեռ քիչ է, մի բառ չասած, թե ոնց են, երբ նախագահ Տեր-Պետրոսյանին հրաժարականը ազգը պահանջեց ժողովուրդը ձայն չհանեց, որովհետև խոսեց 5 շրջանի մասին, դու դուք ով էիք, քանի գլուխ ունեիք, ինչ իրավունքով էիք բանակցում հաջորդ իսկ պահի 7 շրջանների վերաբերյալ։ Դա էլ քիչ է, շուտով ժամեր անց ականատես կլինենք Սերժ Սարգսյանի հրաշափառ հայտնությանը, ինչպես փորձում են ներկայացնել։ Մի անոնս են դրել, մի Սերժը կտոր խոսում է, մի գիտեք ինչ, մի ես որ լինեի, ես պատրաստ էի հարցը լուծելու, դուք մանր ժուլիկ եք բոլորը, երկուսդ էլ, եւ ուրեմն այնքան տղամարդկություն չունեցաք, բայց այդքան տարի 20 տարի ձեզով էր թույլ տվել, այ պլապուղիներ, չնայած պլապուղին Արցախում շատ ավելի հարգանքի արժանի մարդ է մեր տարածաշրջանում եւ շատ ավելի իմաստուն, քան ձեր տեսակը։ Դուք քանի գլուխ ունեիք, որ 20 տարի բանակցում եք ու մեզ չէիք ասում, որ մենք 7 շրջանը պիտի տանք, 5-ը չէ, 7-ը, որ խոսում եք այդ թեմը, դուք ով էիք։ Ով էր ձեզ այդ իրավունքը տվել։ Լուրջ եք ընդունում, որ դուք պատերազմ եք հաղթել, որ դուք կարողացել եք, դու ձեզանից որն է պատերազմ հաղթել։ Ականջի հադրութը թողած փախած մյուս գեներալի, ասած թե եթե հանկարծ Ռոբն ու Սերժը իրար հետ երկուսով մի մագազին ավտոմобանը պատրոն են կրակել, ուրեմն ես SMN եմ։ Հիմա թող կանգնի Խոստովանի։ Կրակել են, թե չէ, դուք չեք էլ կրակել, այո, չեք էլ եղել, այո, շորեր եք հագել, այո, չգիտեմ, մեկը բենզին եք ծախել կամ չգիտեմ, բաժանել, մյուսը իբր թե քաղաքական իշխանություն եք ունեցել, բայց դուք որևէ նիշ չեք եղել այնտեղ կռվողների մեջ ու չկաք։ Ու այսօր ինչ եք ձեզ պատեպատ տալիս։ Ձեր շուրջը հավաքել եք մարդկանց, ում կարող եք մի երկու կոպեկ վճարել, այն էլ բոլորը թույլ ու տկար, այն էլ բոլորը թերուս։ Ու հիմա Սերժ Սարգսյանը պիտի խոսի։ Հրաշափառ հայտնությունը պատկերացնում եք 30 տարի 20 տարի ձեր այդ գեներալ կոչվածների հետ բլոտ էիք խաղում Սերժ Սարգսյան մոռացել եք ով էր ձեր բլոտի ինգերը կոթողիկոսը կամ կաթողիկոսը այս չէր ձեր բլոտի ինգերը դու գեներալը պիտի ժամանակ ունենար այն երկրի գեներալը ում զինանոցում բան չկար ժամանակ ունենար բլոտ խաղալու դուք ամբողջ ձեր կյանքը այսպես անցկացրիք մսխեցիք Հայաստանի ունեցվածքը ու հիմա սկսել եք այսպես ասած ձեր ելույթների շարքը թաղեմ Նիկոլին մենք էլ թաղենք բայց խնդիրը Նիկոլը չի խնդիրը դուք եք ապականողները Նիկոլը այո ընդամենը արդյունքներ որ մենք էլ ելք չկար հիշում եք մի ժամանակ ասում էին պոլիփետլնի մենակ Սերժը չլինի այո ձեզանից պիտի ազատվեինք եւ ազատվեցինք Նիկոլ Փաշինյանը հիմա ինչքանով առաջ կտանի ինչ կտանի ինչ չի անի գալու է նաև իր ժամանակը եւ մենք Նիկոլ Փաշինյանի այսպես ասած մոնոպոլ իշխանությունը չենք ունենա ու լավ կանենք բայց դուք դրա մեջ չկաք ձեզ պատեպատ մի տվեք ձեզ թափ մի տվեք որովհետեւ հավը բադի չափ ձուտ չի կարողացել որ ածի գիտեք ինչ կլինի այ դուք այդ հավերն եք այն էլ չստացված որ այդ ձուն չեք կարողանալու ածեք եւ էլ մի փորձեք այս երկրում արյուն պղտորել կամ ջուր պղտորել միևնույնն է չի ստացվելու նաեւ ձեր անփարունակ կողմնակիցներին եմ ասում նաեւ այն լրագրողներին ովքեր չգիտեմ որտեղից ծլեցին ոնց են այսպես ասած Մաշադիը Ազիզբեկով ջան ասում կամ Սերժիկ ջան չգիտեմ ինչ ասում այնում դուք պաշտում եք այս երկիրն ապականել է դուք ամոթ չունեք այնում գովերքում եք այս երկիրն ապականել է այդ ինչ եք լուրջ տեսքով նստած ու ասում բայց դուք պատրաստ եք լուծել հա պատրաստ էին բա ոնց ընդունելի է դրանց լուծելը ամոթ ունեցեք բոլորը չնայած ամոթը մի քիչ գրագիտություն պարկեշտություն նետող մարդն է ունենում
ամոթը ձեզ որտեղից որ թալանել եք այս երկիրը փեսեն ուրա փեսեն ինչ անում այդ ինչիա փեսետ փախել փեսու հայրն ուրա խնամին ուրա ուր եք դուք այ գողեր ավազակներ սա իդեպ ասեմ Նիկոլ Փաշինյանի գերագույն սխալն է որ դուք այսօր պիտի այսպես ասած հրաշափառ հայտնությանը ձեզ ժողովուրդ հականատես լինի եւ լինում է եւ Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի այո դուք պիտի ճաղավանդակներից զագար ընդունեիք ձեր լեզվով ասած դուք պիտի արևը ցանցով տեսնեիք ձեր տարածը պիտի հետ բերած լիներ արդեն վաղուց այս ապիկար իշխանությունը ու չի արել եւ եթե դուք այսօր դեռ կարողանում եք ու փորձում եք ինչ որ խաղեր տալ այո Հայաստանի Հանրապետության ժողովրդի ընտրած ցավոք սրտի բայց ապիկար դուրս եկած իշխանության արդյունքում բայց շատ ձեզ պատեպատ մի տվեք թութքից տարապողի պես մի ճեղեք ձեզ ոչինչ չի փոխվելու մենք բոլորին գիտենք Արա Աբրահամյանին էլ գիտենք չգիտեմ Ազիզ Բեկովներին էլ գիտենք ձեզ էլ գիտենք ձեր տարածի տեղն էլ գիտենք Նիկոլ Փաշինյանին էլ գիտենք ամենքին իր տեղը նստացնելու ունակություն ունի եւ ունենալու է հայ ժողովուրդը առայժմ այսքանը ասեմ նախապես որ չեմ պատրաստում երբ Սերժ Սարգսյանի հրաշափառ հայտնությունը լինի մի երկու բան շարունակեմ ասել թե ինչը սուտ ասեց ինչը ճիշտ դուք ոտքից գլուխ սուտ եք թե ձեր նախորդները թե ներկաները սուտը գուցե առաջ ունեցել է հենց ձեր անունը հետո է դարձել սուտ ես չգիտեմ բայց այսքան բան Հայաստանի հետ դուք գործ ունեք այնքան ինչքան ես տիեզերագնացության հետ գուցե ես տիեզերագնացության հետ ավելի շատ գործ ունեմ քան դուք Հայաստանի Հանրապետության հետ մաքրեք երկիրը այսքանը մի քիչ բուրն ստացվեց բայց ոչինչ ներող կլինեք կհանդիպենք